Եվ նրանք երբ որ լսեցին թագավորիցը, գնացին եւ հաստը, որ տեսան արևելքումը, նրանց առաջին գնում էր, մինչեւ որ եկավ կանգնեց այն տեղի վրա, ուր որ երեխան էր. Սիրելներ, ուրեմն ասացի Բեթլեհեմը շատ մոտ է Երուսաղեմին, իրենք Երուսաղեմում են. Երուսաղեմում մենք տեսնում ենք, որ գրված է, որ երբ որ լսեցին այս լուրը, ամբողջ Երուսաղեմը խառնվեց իրար. Երուսաղեմը, ուրեմն, բոլորը լսեցին, հետո դպիրներին կանչեցին, քահանապետներին կանչեցին, ժողովարեցին, հետո սրանց կանչեցին, այսինքն գոնե մի քանի ժամ անցավ, հա? Պաստրը ինչի՞ չէր գնացել. Երբ որ դուրս եկան պալատից, տեսան աստղը. Աստղը ինչի՞ էր մնացել. Մոգերը սպասացնում էին աստղին. Մոգերը սպասացնում էին Հիսուսի ծնվելու ժամանակը. Մոգերին սպասում էին ամբողջ հրեշտակները, ամբողջ երկինքը սպասում էր մոգերին. Դուք հասկանում եք? Նրանք երբ որ դուրս եկան, տեսան աստղը իրանց է սպասում. Երբ որ դուրս եկան, տեսան շարժվում է. Ու գնացին իրա հետևից ու հասան Բեթլեհեմ. Մենք եթե չկանգնացնենք մեր հրեշտակներին, աստծո հոգուն, շատ շուտ բաներ կլինի. Որոշներս երկար ժամանակ ինչ որ տեղ ենք մտնում, ուրտեղից էլ դուրս չենք գալի. Ինչ ա եղել, ինչի՞ չես զորանում, ով չգիտեմ, տրամադրություն չունեմ, տնաշ են, դու աստծո զավակ ես, տրամադրությունն ինչա, որ քեզ առաջնորդում ա, տրամադրություն, նա քո Տերը, թե աստծո որդին ա քո Տերը, ես Սուրբ Հոգին, մտել ես այդտեղ ու չես ուզում դուրս գաս, իսկ Տերը ու հրեշտակները սպասում են, երբ պետք ա տեսնես դուրս գաս դու. Քո վրա թագավորներ չկան, որ իշխում են. Ես քաղաքացիական հարաբերություններ չեմ խոսում. Մենք որպես քրիստոնյաներ իշխանություններին եւ օրենքներին շատ մի խոսքով հնազանդ ենք եւ բարի քաղաքացիներ, ճիշտ քաղաքացիներ ենք. Ես ուրիշ թագավորի մասին եմ ասում. Ես անօրեն թագավորի մասին եմ ասում. Քո տրամադրությունը, քո վրա հուսահատությունը, անհավատություն բերած, չգիտեմ, առօրյական դարձած օրերը, ինքը պիտի ավարտես, երբ որ դու դուրս գաս այդ իրավիճակի պալատից, այդ իրավիճակի կապանքներից, դու կտեսնես, որ քո Տերը քեզ սպասում է. Ինչի ինքը ներս չի մտնում, որովհետև ինքդ ես մտել ուրիշի տարածք. Ինչի ես ինքդ մտել մղձավանջի տարած, ես իշ կյանք հա, իմ բախտը սենց հա, մի հատ աստուտն ա, իտես քո աստվածը, քո աստո ձերքը գրում ա ինքը ստեղ, չի կարճացել, եթե քո աստված թողեց իրա փառք ու ան երևակայելին երևակայելի դարձրեց, իրականացրեց իմ ու քո համար, ախր ինչի չենք կարողանում իրականում հավատալ, այնպես որ վեր կանանք ու զորավոր, այն ինչի մեջ կանչված ենք, հենց դա էլ անենք. Եվ երբ որ նրանք դուրս եկան, չնկան աստղին մանգային, աստղը իրանց մոտ էր,